Հայրենիքը չսիրել անկարելի է։ Չկա առավելազն իր ձգտում, քան հայրենիքին անձնավիրաբար ծառայելն ու պատվով վաստակել նրա արժանի զավակը դառնալու բարձրագույն կոչումը։ Լինել ճշմարիտ ու անկեղծ, նվիրվել անմնացորդ, հարյուրապատիկ անգամ ավել վերադարձնել հայրենիքիդ այն, ինչ ստացել ես նրանից։ Մուլտիգրուպ կոնցեռնի հիմնադիր, Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի համար սերն առ հայրենիք ոչինչ է, եթե չես ծառայելու նրա բարեկեցությանն ու չես նվիրվելու, եթե ուժերիդ առավելագույն չափով չես շնացնելու ու բացվող ամեն մի օր չես կարոցելու։ Որպեսի ամեն ինչ ամուր հիմքերի վրա դրվի, կարոցել սկզբից պետք է սկսես քո ընտանիքից ու քեզ առաջինը վստահող մարդկանցից։ Նախ հարազատ Արինչ, ապա Աբովյան, իսկ հետո արդեն մի ամբողջ հանրապետություն, Արցախ, Սպյուռ։ Գագիկ Ծառուկյան, մարդ, ով կարոցում է, պատմության մեջ ծրագիր թողնելու անխախ զգուշով, կարոցում է անդադար և ամենուր։ Պարոն Ծառուկյան, ինչից սկսեցիք ձեր բիզնես գործունեությունը։ Դե ոնց ասեմ, նայելով ինչ դեռ պետք է ամեն մարդ մտածում է ինչից սկսի կամ իր հնարավորությունը, ցանկությունը կա, բայց պետք է համապատասխան հարմարեցնես քո հնարավորության հետ։ Հնարավորությունը այդ նայելով որ ծանոթ կար, ոչ բարեկամ, ոչ փողատեր, ոչ պաշտոնյա, այլ սովորական աշխատող ընտանիքի մարդ էինք, որ ծնողներս աշխատում էին, հայրս աղյանքում էլեկտրիկեր աշխատում, մայրս էլ Աբովյանում հաշվապահեր աշխատում։ Հաջողությունը պետք է չափել ոչ այնքան այն դիրքով, որին մարդ հասել է կյանքում, որ կան այն խոչը դոտներով, որոնք նա հաղթարել է հաջողության հասնելիս։ Որքան էլ դժվար է հավատալ, սակայն բոլորի համար հաջողակ համարվող Գագիկ Ծառուկյանի կյանքում ձեռքբերումները հեշտ չէ որ դրվել են։ Ծնողների ջարանգած անսահման աշխատասիրությունն ու դեպի նպատակն առաջնորդող մեծ ավարտ։ Հայաստանում ու նրա սահմաններից դուրս գործող ավելի քան 40 խոշոր ձեռնարկությունների սեփականատերը տարիներ առաջ ամեն ինչ սկսել է բացառապես զրոյից։ Մենք սկսել ենք 84 թվականի նոյեմբերից, երբ որ առաջ անգամ շամպինյոն սպիտակ սունկ ենք սկսել արտադրել, շատ-շատ ենք ստացել սունկ, որ մտնում էինք սմկանոց, ոնց որ ինչ-որ ձուն էր եկել այդ մեր սմկանոցի վրա, բայց շատ-շատերը դրեցին ու չստացան։ Շատ մեծ հաջողություն ունեցանք, ազգադեպալինը, որ ասենք 40 մետրից 25-30 կիլոգրամ սունկ ավակել, դե ասենք դե անձամբ ես էի զբաղվում, ես էի չարչարում։ Քանի տարեկան էիք այդ ժամանակ 25 տարեկան։ Սնկից հետո օղու արտադրություն դրեցինք, օղու արտադրության հետ մեկտեղ անաստապական ֆերման ինքը ձևավորեց, սկզբից բերեց Մարտունու շրջանի Մադինայից 300 գլուխ ոչխար, յուրաքանչյուր 100 ոչխարը տալիս էր 125 գար։ Իմ հիշելով հաջորդ բիզնեսը եղել է զուգագրուպաների արկ վաճառք, հետո արտադրություն, օղու արտադրություն, օղու ներմուծում վաճառք եւ արտադրություն վաճառք։ Իմ հիշելով ինքն եւ ներմուծում էր օղին վաճառում էր եւ արտադրում էր ստեղ օղի եւ արտահանում էր այդ օղի։ Մանթաց շարունակում էի գումարը չկուտակելով անմիջապես նորից գործի մեջ դնելով ամբողջ սովետական միությունում
մենք մեծ ընդլայնված ցանցում ենք, որը մատակարարում ենք, ուղարկում ենք, այն ժամանակ միայն մարդ ցանկություն ուներ նա աշխատել, կազմակերպել, իսկ սպառում Ռուսաստանի շուկան անցածի շուկայից։ Ինչ արտադրել վաճառքը կար։ Այնուհետև սկսեցին մեղվաբուծության զբաղվել 87 թվականին իր իսկ ստեղծած մեղվան տանիքներից վաճառքից գոյացած գումարով գնեց իր առաջի 24-ը, որի համար Աբովյանի դատախազությունը ինչ-որ փաստաթուղթ էր ուզել, որտեղից 30,000 ու տվեցին մուրիրով 50 հատ մեղվան տանիք է վաճառել։ Այդպես ենք սկսել մենք։ Դուք որ թվականին ձեզ զգացիք միլիոնատեր, հիշում եք? 90-91 թվականին ասեն, որը 1 միլիոն այո գումար կարող էի վաստակել, 2 միլիոն, առաջ մարդու երազանքն էր եղել, միլիոնատեր դառնալը դա անհնարին բան է, բայց այդ ժամանակահատվածում որը ես 1, 2, 3 միլիոն կարող էի աշխատել։ Երբեք չբավարարվել ձեռքբերումներով, ձգտել առավելագույնին, աշխատել հոգուտ հայրենիքիս զարգացման։ Այս սկզբունքներն է, որ հաջողության առաջին ծիլերը խնամքով պայպայած գործարարը դարձրեց առաջնահերթ ու իր առջև սահմանեց նոր, ավելի բարձր նշաձող։ 1998 թվականին, ստեղծելով մուլտիգրուպ կոնցեռնը, Գագիկ Ծառուկյանը լայն թափով սկսեց զարգ տալ տեղական արտադրությանն ու ստեղծել նոր աշխատատեղեր։ Այդ նպատակն էր, որ դարձավ պատճառ դեր կանգնելու խորհրդային միության պլծումից հետո անտերության մատնված Կոթայք գարեջրի գործարանում ու նոր թափ հաղորդելու ժամանակին ԽՍՀՄ տարածքում իր որակով մրցակից չունեցող հայկական գարեջրի արտադրությանը։ Անմիջապես վերցնելուց ամենալավ մասնագետներին հրավիրել եմ, ովքեր կային, ովքեր կարող էին անել, ովքեր գնացել էին, նույնպես բերելով, հանձնարարելով, ասենք մասնագետներին, ձևը փոխելով, տեսքը, որակը, անունը, եւ դրանից հետո ֆրանսացիները ցանկացան կաստել գրուպը, որը գարեջրի ջրերի արտադրությունն է Ֆրանսիայում, որ այստեղ ներդրում անի, մոտավորապես 15 միլիոն ներդրում կատարեց։ Օրինակնը վաճառեց գործարանի իր 30% բաժնամասը, այն ժամանակ, երբ այդ գործարանի մասնաբաժինը միայն Հայաստանի շուկայում կազմում էր 70%-ից ավելի, միևնույն ժամանակ արտահանում էր եւ Ռուսաստանի Դաշնություն, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, նույնիսկ Ֆրանսիայի արտահանում։ Կոթայքը անունը դրեցինք, եւ կար ժամանակահատվածում Կոթայքը համար առաջին էր Հայաստանում, հերթ էր գոյանում, երբ ու այդ ժամանակներում քիչի վրա ասենք ծանոթ չներ, գարեջուր չէր կարողան, բոլորն էլ գումարը տալիս էին։ Ներդրումներից հետո արդեն ունեցան նոր տեխնոլոգիաներ, բում էր մեր հանրապետության համար, մինչև անգամ հերթեր էին գոյանում գարեջրի գործարանի մոտ մեքենաների մեջ շարաններ էր։ Պատվիրվեց միլիոններով շշեր, որ պատմության մեջ նման բան չէր եղել։ Գործարանը աշխատում էր 3 հերթափոխով, գիշեր ցերեկ, օրական մոտավորապես 20 հատ կամազ բարձված, ամեն օր առավոտյան ժամը 9-ին գործարանից դուրս էր գալի եւ երեկոյան դատարկ մտնում էին գործարան։ Վաճառվում էր մոտավորապես 100,000 հեկտոլիտր գարեջուր։ Ավելի դերակատարմի, քան գարեջրի ասպարեզում մրցել աշխարհի հետ։ Որևէ մարդու մտքով դժվար անցներ, բայց պարոն Ծառուկյանի մտքով անցավ եւ նա իրագործեց դա։ Շատ ուրախ եմ, որ իմ նպատակները իրականացել է, որ այսօր կարողանում ենք մենք օրեկան 200,000 շիշ գարեջուր տալ, որ այսօր ոչ մի արտասանային գարեջուր չի ներմուծվում, եւ այսօր աշխատողներ ամբողջ կոլեկտիվը, որ աշխատում էր առաջ 200-250 հոգի, այսօր աշխատում է 600 հոգի, եւ միջին աշխատավարձ այսօր կազմում է 100,000 դրամ միջինը։ Ավելի քան 15 միլիոն դոլարի ներդրում և նոր տեխնոլոգիաների կիրառման ու ոլորտի լավագույն մասնագետների բծախնդիր աշխատանքի շնորհիվ կարճ ժամանակահատվածում հաջողվեց գործարանը կրկին դարձնել ոլորտի առաջատարն ու արտադրված գարեջրի գերազանց որակի շնորհիվ նվաճել տեղական ու արտասահմանյան շուկան։ Մասնակցում էինք բազմաթիվ մրցույթների, ամենտեղ գրավել ենք եւ մեդալներով առաջի տեղը եւ գրանպրիներ, իսկ ամենախոշոր այդ մեր
ձեռբերումը եղել է 99 եւ 2000 թվականներին Մադրիդում, որտեղ մենք շահել ենք Պլատինե աստղ, որտեղ շահել ենք Ադամանդե աստղ, առաջինը մեր գործարանն էր, մեր արտադրանքն էր, որ նման մրցանակներ բերեց։ Մենք ունենք մոտավորապես 150 հատ ոսկե մեդալ, ընդ որում տարբեր երկրներում, տարբեր ցուցահանդեսներին մասնակցած, սկսած Ամերիկայի Միացյալ Նահանգներից, վերջացրած Ռուսաստանով, բոլոր տեղերում մենք արժանացել ենք առաջին տեղին։ Պարոն Ծառուկյան, գարեջրի գործանում դուք նաև մի հետաքրքիր ավանդույթ մտցրեցիք կապված խաղարկությունների հետ, ապրանքանշային առաջին խաղարկությունը Հայաստանում, ինչ նպատակ էր դա հետապնդում։ Դա հիմնականում պետք է կազմակերպես մարդիկ ծանոթանան։ Առաջինը ռեկլամն է, որ մարդիկ արդեն մոտ պետք է գան գարեջրին, համտեսանան։ Համտեսից հետո դու ինչքան ուզում ես ռեկլամ արա, եթե համը դուրը չեկավ, էլ չի գա, բայց մեզ պետք էր առաջին մոտեցումը, որ մարդիկ մոտենան, համտեսան։ Եվ դրա համար կազմակերպել էինք գարեջրի օրեն, կազմակերպում գարեջրի տոն էինք կազմակերպում, այդ տոնին ասենք խաղարկում էինք մեքենաներ, գումարներ, խցանի տակ էր գրած մեքենան, ով բացել ասենք մոտարապես 5000 շիշ գարեջուր պետք է բացվեր, խմեին։ Ես ուզում եմ մեքենայի բանալիներ այսօր հասնել, ամենաերջանիկ մարդուն գտնել գարեջրի սիրարի, որ այսօր արժանացել է այդ բախտին, ցանկանալ իրան ընտանիքի երջանիկ լինեն ու այսօրվա մեքենան վարող այլ է։ Ամենի սակայն գլխի վաշուր եկավ, երբ գործարանի ղեկավարումը ստանձնեց ֆրանսիական հայտնի Castel Group-ը։ Միջազգային գործարար կառավարման հաջող փորձ ունեցող ընկերությունը չհաջողվեց պահպանել գործարանի արտադրական հզորությունն ու հայկական գարեջրի հարուստ ավանդույթները։ Ապրանքի ցածր որակ, շուկայի անկում, պահանջարկի կտրուկ նվազում։ Երբեմնի հզոր գործարանը ֆրանսացիների ղեկավարման շրջանում հոգևարքի մեջ էր։ Գնացին ֆրանսական կողմը գործարանը, փոփոխություններ ընդհանրապես չարվեց, ոչ ներդրում արվեց, ոչ մի բան չարվեց, եւ դա ահագին շուկայի կորցնել էր մեր գործարանի համար։ Քաջ գիտակցելով, որ աշխատանքներն այլևս ձախողված են եւ գործարանի կառավարումը նույն մոտեցմամբ շարունակելու դեպքում գործանումն անխուսափելի է, Castel Group-ի ղեկավարությունը 2011 թվականին խնդրեց Գագիկ Ծառուկյանին վերստին ստանձնել սեփականատիրոջ իրավունքները, վստահ լինելով, որ միայն նա կարող է գործարանին երկրորդ շուն հաղորդել։ Ծառուկյանի մոտ պարզ մարդկային հատկություն կա, մի բան այդ, որ կապվում է, դրա համար միշտ ցավում է, չէ կարա թողել, որ դա անտերության մատնիկ։ Այդ ժամանակ գործարանը ինքը հետ գնեց այդ նույն արժեքով, ինչ արժեքով որ վաճառել էր 30%-ը, բայց այդ շուկայում 5-6% արկայություն էր։ Խնդրեցին ինձ գործանը վերցում, միասնական ենք արել, մենք քո խաթր ենք եկել այստեղ։ Վերցեցի այդ գործանը, նորից ոտք ենք կանգնացնում, զարգացնում ենք, փոխում ենք համը, շիշը, ամեն ինչը։ Որոշում կայացվեց, քանի որ ժողովուրդը արդեն հոգնել էր և շշից, և հինեց Իկետկայից, նաև գարեջրի որակից, ամբողջությամբ բոլորը փոխվեցին, և տեսականին, և բոլոր շշերը, և ամենակարևորը որակը։ Որակը մենք ստացանք մեր մասնագետների միջոցով, այն հին հայկական ավանդույթներով մեր գարուց, ածիկից ստացած գարեջուրը, որը ժողովուրդը կարոտ էր մնացել։ Օրեցօր մենք զգում ենք առաջ խաղացում, միայն։ Կատարվեց ռեբրենդինգ, փոխվեց տեսքը ապրանքի, գարեջրի որակը կտրուկ փոխվեց դեպի լավը։
ճիշտ է չենք հասել այդ արդյունքներին, որին որ ունեցել ենք ու որին որ ձգտում ենք, բայց շուկայում, եթե չեմ սխալվում, 30%-ի սահմաններում ենք։ Գագիկ Ծառուկյանը պատասխանատվությամբ բարձրագույն գիտակցությամբ լծվեց նաև 1990 թվականին գործարկված Արարատ ցեմենտ գործարանը վերակառուցելու և հզորացնելու բարդ, բայց միևնույն ժամանակ նաև խիստ կարևոր գործին։ Մինչև սեփականաշնորհումը արդյունաբերական երբեմնի հսկան իր գոյությունը մեծ դժվարությամբ էր կարողանում պահպանել։ Ոչ շատ հեռու անցյալում թաքնված ծանր օրերը աշխատակիցների հուշերում այսօր էլ թարմ են մնացել։ Զավոդը բացաթողվել 90 թվականին, ռուսներն էին մոնտաժանում, բոլորը գնացին մնացինք մենք մեզանով, հազիվ կարողացանք ոտքի կանգնացնել։ Քիչ-քիչ աշխատեցինք, տարեկան 50-60 հազար տոննա, բայց դե դրսից ոչ կարողանում էինք հրակայուն աղյուս բերել, ոչ պահեստամասել, ոչ տեխնիկա, որովհետև գումար չկար, գումար վերցնելու տեղն էլ չկար։ Մի կեր գործարանը պահեցինք ջրի երեսին։ Որակի հետ կապված խնդիր կար այդ գործարանը։ Երբ որ մենք գործարանը վերցրեցինք, առաջի գույքագրումը դա էր, ինչի պակաս կա։ Սպառումը շատ քիչ էր, առաջի տարին, որ ես վերցել եմ, ամսական 1000 տոննա չէինք վաճառում։ Իսկ 1000 տոննան ձեր զավոտի համար դա դիպչել, որտեղ որական արտադրումը 3000 տոննա։ Ինչպես ձեռնարկված յուրաքանչյուր գործի, այնպես էլ Արարատ ցեմենտի դեպքում էր աշխատելու միևնույն մոտեցումը։ Պետք էր ջանք ու եռանդ չխնայել, որպեսզի թե կատարելագործվեն գործարանի տեխնիկական հնարավորությունները, թե բարձրանա ցեմենտի որակը և թե ավելանա արտադրության ծավալը։ Համար ջանքեր և արդյունքն ապշեցնող էր։ Մեզ ներդրում էր արվեստ գործարանը համար ամենակարևորը 2002 թվականից մենք հնարավորություն ունեցանք բարձր մարկայի ցեմենտ արդեն արտադրել։ Կամաց-կամաց այնքան հզորացավ գործարանը, որ չենք հասնում, համ Հայաստան, համ Վրաստանն էլ ենք մատակարում ցեմենտով։ Գործարանը ստաբիլ աշխատելու ժամանակ 2 օր կանգնում էր զնություն անցնելու։ Կարելի էր, երբ որ 2 օրը կանգնում էր, սկսվել հերթ առաջանալ։ Դա նշանակում է, որ քանակները ինչպես են դնել։ Կովկասում մերն էր ամենամեծը։ Բայց հիմա ասենք Վրաստանում 3 հատ կառուցել են գերմանացիները, Պարսկաստանում 7 հատ են կառուցել, պարսկական ցեմենտը արդեն ներառում Հայաստան։ Բայց մենք ավելի ցածր ենք գները դնում, որ չներխուժեն, որ գործանը չկաննի, կարողանանք մեր աշխատողներին պահենք։ Գագիկ Ծառուկյանին հաջողվում է ոչ միայն ոտքի կանգնեցնել, գործարանն ու շուկայում դառնալ մրցունակ, այլև հստակ երաշխիքներով Հայաստան հրավիրել հայրենիքից արտագաղթած լավագույն հայ մասնագետներին։ Ցեմենտի արտադրության սիրտը դա կիզման արտադրամասն է։ Ասին, որ դրա ամենալավ մասնագետը նեղացել գնացել է Իսպանիայում ապրում։ Իսպանիայում ապրել եմ 10 ամիս, առաջի ամիսը գործ չունեի, դրանից հետո շինարարություն աշխատանք ճարեցին, սովորական բանվորություն էի անում շինարարություն։ 5-6 ընտանիք գնացել էր, ճշտեցինք իրենց հարազատներից, ծնողներից, ուր են գնացել,
հրավիրեցինք, չէին ուզում գալ, որտեղ իրենց տները վաճառել էին, երբ որ տները գնացինք, արդեն ինքսիքան մեծ ցանկությամբ եկան։ Գալու ծախսերը վերցրեց պարոն Ծառուկյանի վրա և տուն Արարատում, այնուհետև մեքենան, որ մարդը գա աշխատի։ Նույնը բոլորիդ ասեմ, որ գիտեք, Արմենին վերել ենք Իսպանիայից, քանի որ նեղացը թողել գնացել է։ Իմանալով իր կարիք, իր անհրաժեշտությունը մեր գործարանին, մենք իրեն այդ կապի մեջ մտանք, չմերժեց, եկավ եւ մենք էլ զգացինք, որ ինքը պիտանի է մեր գործարանին մեզ։ Բնակարանով ապահովեց անմիջապես, ավտոմեքենան նվիրեց, բարձր աշխատավարձով ապահովելա եւ ինձ իմ հայրենիքում ես շատ լավ եմ զգում եւ գնահատված եմ։ թվականին, երբ Գագիկ Ծառուկյանը գնեց Արարատ ցեմենտը, գործարանն ուներ ավելի քան 1600 աշխատակից։ Եվ չնայած նրան, որ արտադրական գործընթացը միանգամայն հնարավոր էր կազմակերպել 600-700 հոգու միջոցով, սակայն հաշվի առնելով, որ ձեռնարկության հիմնական կազմը Արարատ քաղաքի բնակչությունն է, Գագիկ Ծառուկյանը որոշում կայացրեց զերծ մնալ օպտիմալացումից։ Զրուցելով պարոն Ծառուկյան, գնում են գործարան կոլեկտիվի հետ հանդիպման։ Ու ես ներկայացնում եմ, որ ինչ ներդրումներ պետք է ավի, ինչ եկամուտներ կլինեն հետագա տարիներին, ինչպես անել, կրճատումներ անել։ Ու ժողովի ժամանակ տալես մեկին, մոտեցավ, ասեց, պարոն Ծառուկյան, կրճատումներ լինելու են, ասեց, ընդհանրապես կրճատում չի լինելու։ Ուրեմն դու ծմար, ինչքան ուզես կաշվի։ Իմ ծրագիրը քանդվեց։ Հիմա գործարանունի 1600 աշխատող, տամարան ինձ առաջորդից ներկայացրել է, որտեղ մենք կարանք 800 հոգով աշխատացնենք, բայց նայելով այսօր դու ոնց կարող ես մարդկանց ազատել, որ դրանով իրենք ապրում են, ուրիշ աշխատատեղ չկա, այդ քաղաքում այդ գործարանն է։ Նստեցինք մեքենան, ասեց իմ ծրագիրը քանդվեց։ Ասեց ինչ քանդվեց։ Ասի բայց 1700 հոգի ես ոնց եմ պահում, ասես ոչ ոքի չես կրճատում, իմ մասից կհանես այդ դիվիդենդը։ Երբ որ գալիս է Գագիկ Նիկոլայիչը, Արարատ ցեմենտում տոն է, որովհետև բոլորը իրեն սիրում են։ Երբ որ գալիս է, ուրեմն մի լապան բերում է նվերներով։ Մի քանի անգամ եկել է 7 հոգու մեքենայա տվել։ Կատակի համար ասել են ախր էսի երկար տարի աշխատելա ցեմենտա կուլտվե, շալագելա ցեմենտա, մի հատ ավելացրելա։ Բնակարաններ ենք նվիրել բոլորը Ծառուկյանի անձնական դիվիդենդերի հաշվի։ Իրանք էին որոշում ում։ Ասում եմ քրիշես պատում, ասում եմ շիֆեր տամ, գումար տամ, ցեմենտ տամ, ասում եմ տուն եմ ուզում։ Ես հիմա եթե ամբողջ կոլեկտիվը համաձայնա, որ երկու տարվա բնակարանը տամ քեզ, ես հիմա ինձ հիմա խոսք եմ տալի բոլորին կոլեկտիվների հետ հանդիպում եմ, քննարկում ենք, լսում եմ բոլորին, բոլորն էլ գիտեն, որ հիմ հիմնարկներում ծանոթ բարեկամով չի կարող լինել, մարդուն անտեղի չեն կարող նեղացնել, լավին, առաջատարին, արդյունավետին պետք է առաջ տանես, պարգևատրես, վատին պետք է նկատողություն տաս, գործից հեռացնես, եթե չէ, ուրեմն դու քո աշխատանքի տեղում արդյունք չես կարող ունենալ։ Այժմ վերադառնանք այս գործարանին, որտեղ մենք հիմա նստած ենք։ Երբ գնացիք այն, ինչ վիճակում էր կոմբինատը։ Կոմբինատը շատ անմխիթար վիճակում էր, եթե տեսնեք կվախենակ մոտիկանա, քանի որ ես դա պատմության համար ունեմ նկարները, նախնական տեսքը, ինչ որ ես վերցել եմ։ Դե դրսի մասից դա չէր երևում։ 2002 թվականին վերցնելով, մինչև անցյալ տարի ես ներդրում եմ կատարել։ Պատիվը հարգանք վաստակելու ցանկությունն է։ Պատիվը պահել նշանակում է չանել այնպիսի բան, որն արժանի չլինի հարգանքի։ Իսկական հայորդում վայել պատվախտրությամբ էլ Գագիկ Ծառուկյանը որոշեց դեր կանգնել մեծանուն շուստվից ժառանգած Երևանի Արարատ, Կոնյակի, Գինու օղու կոմբինատին ու մեծ թափով սկսել կիսավեր վիճակում գտնվող գործարանի լայնամասշտաբ վերակառուցումը։ Բարայեղ անցյալ ունեցող գործարանից, որի պատերի ներսում
սկիզբ է առնում հայկական լեգենդար կոնյակի պատմությունը։ Գետնին խոնարհված շինություններից բացի գրեթե ոչինչ չէր մնացել։ Իսկ անկենդան պատերին շունչ հաղորդելու համար ահռելի աշխատանք էր պետք։ Երբ ես առաջին անգամ եկա գործարան, գործարան նման էր ավերակների, ամբողջովին քանդված էին արտադրամասերը, ամենուրեք վխտում էին առնետներ։ Հնեցման արտադրամասերը, որտեղ դրված է սպիրտը, ինքը 4 հարկանի շենք է, ջուրերը կացում էր ոչ թե մենակ 4 հարկում, միջև առաջարկ ջուրը կացում էր։ Թորման արտադրամասի տանիքը ոչ միայն տանիք, այլ էս առաստաղը քանդված ընդածեր ներս։ Ուղղակի մարդկային լեզուն չի կարող նկարագրել այն անտերությունը, որ ես այնպեսին ունեցել եմ։ Նույնիսկ ես հիշում եմ, որ Շուստովի տեղամասի սարկած մի շենքը օղով ծածկված էր, գետի տակ էր մնացել, ճարտված, փչացած, ուղղակի անտեր վիճակ։ Քանդված վիճակ այս գործարանի, որ տեսա, գնացի ներկայացրեցի։ Եթե շփվել եք հետը, գիտեք, որ ինքը որոշումը էլ չես կարա դեմ առնել, որ չէ։ Որոնցքով սեղանքով չէ, ես որոշել եմ տանել։ Երկու թվականից մեզ թափով մեկնարկեցին գործարանի ամբողջական վերակառուցման և նորոգման համար իր աշխատանքները։ Մոտ 2 տարի պահանջվեց, որպիսի մորոցան մատնված ավերակները հզոր գործարան դառնան։ Երբեմն թվում է, թե անհնարի խնդիր է դնում։ Մի ժամկետ դրեց, որ բոլորը շինարարներից, նախագծողներից զարմացան, բայց երևի 15-20 օր առաջ արդեն վերջացրել էին։ Ես ուղղակի բառեր չեմ գտնում ասել, թե ինչքան մեծ աշխատանք կատարվեց։ Գործարանը ես էս վիճակով եմ վերցրել, նայ։ Վերևը ինքը ինչ որ եղել է եւ ներքև արդեն ինչ կա։ Ինքը կոնյակի գործարանին նայում է որպես ազգի հարստություն, հարցնում է, որ ինքը դրա պահապանն է։ Այսօր ինքներ տեսնում եք, ինչքան հուշարձաններ են քանդվում պատվիրատուների հրահանգով եւ մասնակցությամբ։ Սա հակառակ օրինակն է, բնութագրում է պարոն Ծառուկյանի մոտեցումը մեր մշակութային եւ ճարտարապետական ժառանգությանը։ Գործարանի վերակառուցման ընթացքում պարբերաբար տարածքից գտնում էինք պատմական արժեք ներկայացնող իրեր, որոնք պարզապես թափթփված էին տարածքով մեկ։ Եվ պարոն Ծառուկյանը որոշեց այդ բոլոր իրերը զետեղել մեկ վայրում, ստեղծելով հայկական կոնյակագործության պատմության հանգարան։ Սրանք են այն թնդանոթները, որոնք գտնվել են տարածքի նոր արտադրամասերի կառուցման ընթացքում։ Բանվորները չգիտակցելով իրական արժեքը թնդանոթների, աղբի հետ տարել էին Սովետաշենի աղբանոց։ Ծառուկյան իմանալով հրահանգեց անմիջապես հետ բերել կոմբինատ։ Ոմեկը տարի գցել են, ասի գնացեք բերեք, բերեցին, որը վերականգնեցինք, հիմա բակում դրած է, որ այդ ընդանուրը հենց այս տարածքում է եղել։
Երևանի բերդը ունեցել է երկու գաղտնի գետնանցումներ, որոնցից մեկը դուրս է եկել դեպի Դալմայի այգի, մյուսը դեպի Սախարովի հրապարակ։ Պարոն Ծառուկյանը, երբ ձեռք է բերել կոմբինատը, գետնանցումը ամբողջովին փակված է եղել և մեծ ջանքերի շնորհիվ կարողացել են մասնագետները բացել այս անցումները։ Մենք պարբերաբար հրավիրում ենք Հայաստանի լավագույն երկրաբան մասնագետներին, որպեսզի պահպանենք այս պատմական արժեք ներկայացնող գետնանցումները։ Մենք ունենք եւս մեկ հետաքրքիր ավանդույթ։ Տարածքում ունենք պետական մառան, երբ որ գինիներ արտադրվում են եւ շարժվում են, որոշակի քանակ միշտ պահպանվել են այդ մառանում։ ...1877 թվականի գինիներ ունենք, որ ամեն տարի 100 շիշ առանցին դրել են պահպանման համար։ Հիմա 100,000 շիշ կա այդ գինիներից։ Մի դարանց չի վնասվել։ Վնասվել է ցավոք սրտի։ Սովետականության փլուզումից հետո չեն հետևել։ Մինչև ինվերսնելը ոչ մեկը այդտեղ չեր մտել, ոչ մեկը ձեռք չեր դնում։ Դա նույնպես պարտություն է, բայց ցավոք սրտի այդ մեր հարստությունը անմշակության պատճառով այսօր բոլորը վնասված են։ Մենք ունենք գործարանում 103 տարվա գինի, որը պահում ենք հյուրասիրության համար, համտես ենք անում և հպարտանում ենք։ Եթե մենք սա մի տարում վաճառենք, պատմությունը կավարտվի։ Толя, вы снимите меня, я пью столетник портвейн. Բացի նրանից, որ մենք պահպանում ենք հին ավանդույթներ, ունենք նաև նորերը։ Կոմբինատ այցելած հայտնի և անվանի մարդկանց պատվին լցվում են կոնյակի նոր տակառներ։ Օրինակ, հայտնի կոմպոզիտոր Ռայմոնդ Պաուլսի տակառը, Բելարուսի պրեզիդենտ Լուկաշենկոյի տակառը, Արարատ 73 ֆուտբոլային թիմի տակառը։ Ձեր պատմությունն է, սա արդեն ստեղ է, երբ ցանկանաս։ Անվանի սպորտսմեն Տրիցյակի տակառը եւ այդպես շարունակ։ Можно попробовать, что у него? Գործարանի տարածքում անցկացվում են էքսկուրսիաներ, աշխարհի տարբեր ծայրերից գործարան են այցելում զբոսաշրջիկներ, որոնք ծանոթանում են Հայաստանի կոնյակագործության պատմությանը։ Ֆրանսիացիների մոտ գնում են 100 մարդ, մեզ մոտ օրեգան գալիս են 1000 մարդ։ Մենք փոքրուցել ենք լսել։ Արմյանսկի կանյակ, Արմյանսկի որտեղ եղել ես։ Սա մեր ազգի պատիվն է, մեր ազգի պատմությունն է, մեր ազգի հզորությունն է, մեր հպարտությունն է։ Եվ այսօր կարող եմ հպարտ ասել, այդ հզորությունը ես պահպանել եմ ֆրանսիացիները Պերնո Ռիկարը, եթե իմանային, որ ես կարող եմ այսպիսի բան կառուցել, նրանք վաղուց սակարն էին, իրենց առաջարկել են այս գործարանը 500,000 դոլարով, նրանք վախեցել են մոտիկանան։ Ռիսկ էր պետք, որ մարդը իրոք կարողանա մտնի գումարներ դնի, ոտքի կանգնացնի, ճանաչում տա, եւ ես նոր անուն դրեցի, նոյ զոր այսօր աշխարհում եք ճանաչում ունեցող։ Արդյոք այլ խնդիր, լոգոյի խնդիրը, Արարատ լոգոն Ռուսաստանի Դաշնությունում գրանցված է Երևանի կոնյակի գործարանի անվամբ, որը Պերնո Ռիկարը 90 թվականին ձեռք էր բերել։ Կտրականապես դեմ էր նշան իրավունք տալուն, դա իմնա, իրան ձեռ է տալի մեր չմտնելը շուգա, շատ ծանր բանակություններ էր, որը մեր թիմի ու ինձ համար ոնց որ ասպիրանտուրա սովորել լիներ։ Ֆրանսիացիները շատ հանգիստ էին, իմանալով, որ իրենք շատ հզոր են, իրենք ճանաչված են, իրենց հետ ոչ մեկ չի կարող մրցել, մեզ առաջարկել էին 500,000 դոլար, որ տան մենք Արարատից հրաժարվենք, 500 դարել էր միլիոն, 2 միլիոն, 3 միլիոն, մինչև 15 միլիոն։ 16 միլիոն դոլար։ Արդեն ես տարերքի մեջ եմ շուտ կապնվել պարոն Ծառուկյանի հետ, մեծ խանդավառությամբ մի բան, որ դուրս եկել ամուս կասեմ, հավեսով, պարոն Ծառուկյան սենց, վեր վաճառ են սենց, այդ տղա դու գժվել ես, որ դու դավաճան չես, դա հայրենիքի պես բան ասես, դու հայրենիքը վաճառում ես, հայրենիքը չեմ վաճառում, լոգո եմ վաճառում, չէ, մեր համար դա հայրենիքը, դա մեր ազգային ունեցվածքն է, դա Մարտիրոս Սարյանի նկարածն է։ Ես հայկական լոգոն չեմ կարող վաճառել։ Պարոն Արուստամյան ասի, մենք հայ ենք,
Դա մեր հպարտությունն է, պատմությունն է։ Դու իրեն ասաք 15-ը ես եմ տալիս։ Իմ համար մեծ պատիվ կլինի, որ ֆրանսիացին զիս լոգոն հետ բերեմ։ Ուրեմն բանը վերսեցինք նորից մի քանի րոպե հետո, եկեք անցնենք օրակակի 3-րդ հարցի, համատեղ օգտագործման մասին քննարկումներ։ Արարատը 2-ին սա մերը եւ ֆրանսիացինը 50-ից, իսկ նոյը միայն ինը։ Սա եղել մայր գործանը, սա եղել մեր պատմությունը, սա եղել հայրենի գործանը, Շուստովի գործանը, Երևանի գործը։2006 թվականից սկսած գործարանը վերականգնեց նաև ռուսական կայսերական արքունիքի մատակարարման Շուստովյան ավանդույթները։ Արդադրանքի գերազանց որակի շնորհիվ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատն իր Կրեմլին ըվորտ բարձրակարգ ապրանքանիշով կարողացավ գրկին դառնալ Կրեմլի պաշտոնական մատակարարը։ Իմացանք, որ Մոսկվայում Կրեմլի առաջնությունը կազմակերպում է մրցույթ կոնյակների, որը կլինի Կրեմլի մատակարարը, ներկայացնենք մեր կոնյակը, ներկային ռուսական գործարաններ, Օդեսայից կար, կար ֆրանսիական կոնյակներ կային մասնակցողը։ Փակ դեգուստացիայի արդյունքում, որ նմուշ ուղարկել էին, բոլորը շահեցին գրամպրիներ և ոսկե մեդալներ, և առայսօր մենք համարում ենք Կրեմլի պաշտոնական մատակարարը, և եթե Կրեմլում ինչ-որ արարողություն է լինում, կորպորատիվներ, նույնիսկ անձնական արարողություններ, օգտագործում են մեր Կրեմլի նվորդ տեսականին։ Ես քայլեր կատարեցի, դա ինձ հաջողվեց, և այդ իրավունքը տրվեց մեր գործարանին։ Պաստավշիկ Կրեմլյա, հիմա մեր գործարանին։ Հայկական փարայեղ կոնյակի անզոգական համն ու բույրը գերել աշխարի տարբեր ծայրերից Հայաստան ժամանած անվանի գործիչների։ Նրանցից մեկն էլ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն էր։ Պարոն Զարուկյանի հրավերով Պարոն Լուկաշենկոն ժամանեց Հայաստան, շրջեցինք Երևանի Արարատ կոնյակի նուղու կոմբինատի տարածքում։ Պարոն Լուկաշենկոն այնպես էր տպավորված գործարանով, որ առաջարկություն արեց պարոն Ծառուկյանին նմանատիպ գործարան կառուցել նաև Բելարուսի Հանրապետությունում։ Պարոն Գրիգորիչը դիմեց պարոն Ծառուկյանին, առաջարկելով, որ միգուցե կոնյակի ազդեցություն կազմակերպենք Բելարուսում։ Ոստիկակ настоящий друг должен сделать Беларусь таким же производителем коньяка, как Аляскин коньяка Беларус. Շրջվեց դեպի լայլոզերին օպերատորին։ Դուք նկարեցիք։ Записали? Всё наше слово дело, так. Белорусы записали? Հրապարակային խոստումից կարճ ժամանակ անց Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի և Բելարուսի Հանրապետության միջև կնքված ներդրումային համաձայնագրի շնորհիվ Մինսկում ստեղծվում է հայկական ստանդարտ համատեղ ձեռնարկությունը։ Ну, показывай, как, что ты тут сотворил? Հայկական բարձրակոմկով բելարուսական հողի վրա արտադրվող Արասպել ապրանքանիշը 2012 թվականից սկսած վայելում է բելարուս սպառողների անվերապահ վստահությունը։ За то, что ты человек слова, сказал, сделал, тебе на память. Հիմնական մեր հզորությունը զարգացում է կախված հարաբերություններից, մարդկային հարաբերություններից, ընկերական հարաբերություններից, ծանոթությունից։ Մարդը մարդու պետք է ճանաչի, մարդը մարդու հետ պետք է շփվի։ Белорусы это не забудут, это первое производство в Беларуси суверенной настоящих армянских коньяков. Спасибо. Հարաբերությունը շատ ջերմ են, մենք դա պահպանում ենք, այդպիսի հարաբերություններ ոչ թե Բելարուսի հետ, բոլոր երկրների հետ պետք է ստեղծվի։ Կոմբինատը շարունակում է ընդլայնել տեխնիկական հզորությունն ու արտադրության ծավալները։ 2014 թվականին շահագործման է հանձնվում նոր մասնաշենք, ժամանակակից սարքավորումներով համալրված 3 նոր արտադրամասերով։
սիրելի կոլեկտիվ, ուզում եմ բոլորին շնորհավորել, ուրախ առիթներով միշտ հանդիպենք, միշտ կարողանանք ազգի լավ գործեր կատարել, որ դրանով կարողանանք ազգի և տնտեսությունը զարգանա և ժողովրդի վիճակը լավանա։ Բոլորին աչքը լուսնի։ Իրարի ցամփակած։ Դրան զուգահեռ բացվում է նաև կաղնետակառներով համալրված նոր մառան։ Վերանորոգում ու նոշում չի ստանում նաև Շուստովյան հայտնի պատմական մառանները։ Լավագույն մասնագետների շնորհիվ հաջողում է ստեղծել հայկական կոնյակի նոր բարձրակարգ տեսակներ։ Ունենք այնպիսի կոնյակի հին սպեղներ, այնպիսի կուպաժներ են կատարված, այնպես լուրջ մտած կոնյակագործությունը այս գործանում, որ ինքը ամեն ինչով իր տարբերում է, թեկուզ է մյուս մեր հայկական կոնյակներից, իր հոտով, համով, փնջով, և եթե մի քանի կոնյակներ լինեն, ու նաև մեր կոնյակը լինի, ամպեմեն թե կուս սովորական հասարակ մարդնետ կտարբերի, որ դա նոյ կոնյակն է։ Գործարանը տարիներ շարունակ որպես կայուն և վստահելի գործընկեր, Համակողմանի աջակցություն է ցուցաբերում մարզերում բնակվող տասնյակ հազարավոր գյուղացիների, տարեստարի ընդլայնելով հաղորդի մթերման ծավալներն ու ապահովելով նրանց եկամուտը։ Պարարտանյութից մինչև դեղորայք, դիզվառելիք, խաղողի հենակներ ու մասնագիտական անվճար խորհրդատվություն։ Աջակցությունը մի կողմից նպատակ ունի ձեռք մեկնելու հողի մշակներին և կիսելու նրանց հոգսը, մյուս կողմից ապահովելու խաղողի բերքի բարձր որակը։ Երբ որ խաղողագործները հանդիպում են պարոն Ծառուկյանի հետ, կարունը աշունը խաղողի սկսելուց, ավարտելուց պահանջում են, չէ՞, որ պարոն Ծառուկյանին մենք տեսնենք, որը իրենք հավատում են մենակ պարոն Ծառուկյանին։ Հույս ունեմ, որ մեր այս համագործակցությունը շարունակական է լինելու։ Ամեն հանդիպումը գյուղացիների համար կարծես ցնծություն է, մեզ չեն վստահում, միայն վստահում են Ծառուկյանին և ասում են, չէ, մենք ուզում ենք լսենք հենց պարոն Ծառուկյանին։ Չի կարելի վերևից նայել, բոլորն էլ մարդ են, բայց կարևորը դու պետք է կարողանաս մարդուն հասկանաս, մարդուն հետ ջերմ լինես, մարդը շոյված աշխարհում։ Ես կարող եմ բացարձակ բարձրաձայն ասել, մարդկությունը, սրբությունը սովորական ժողովրդի մեջ է մնացել, աշխատող, չարչարվող մարդկանց մեջ է մնացել։ Դու ես խաղում մշակում։ Մի հեկտար հավաքում։ Ոչխարների թող խաղում ես մշակում։ Ոչխար արդեն։ Ոչխարի մեջ ոչ չկա։ Հանդիպան ժամանակ է, որպես թե ինչ ենք խոսում, նրանք, որ Ծառուկյանը ոնց ասում է, իրանք ընդունում են որպես սրբություն։ Չիտեք տոնա եմ անձրկանես է հանձրկանես է։ Մարդը որ կայանում է, արդեն մտացում է, անում է հեղինակության, ձեռագրի, օրինակի, որտեվ այդ գումարները հետը չես տանելու։ Թող եմ իմ տղան այդ ծախսի, ինք երբեք կյանքը չի կարող հասկանալ։ Ամեն տարի խաղողի ընդունման ժամանակ վկայականը նայում ենք նույն մարդը 2003 թվականին ինչքան այգիա ունեցել, 3 տարի ինչքան այգիա ունեցել, այսինքն ոչ թե թվաբանական պրոգրես է աճում, երկրաչափական պրոգրես է աճող այգիներ կա։ Ռուսաստանում ռուբլու կուրսի մեծ ատալման պատճառով կոնյակի արտահանումը շատ նվազեց, ահա որ։ Դե ծանր տարին, երբ որ արտահանում չկա, աստծո տված ով էլ խաղողը շատ շատ էր, ճիշտը քիչ խաղող ձեռք բերելն էր, կամ ընդհանրապես չձեռք բերելն էր։ Բայց որոշումը ընդունվեց պարոն Ծառուկյանի կողմից, որ տենց չի, բայց մարդիկ խաղող են աճացրել,
այդ մարդիկ ինձ հավատալով այգին հիմնել, մենք մի քիչ կներվենք, մենք սոված չենք մնա, բայց այդ մարդու խաղը որ չվերցնենք, իր ընտանիքը սոված ամենան։ Ժողովուրդը ինձ գարնանը դիմել էր, պարոն Ծառուկյան, կարո՞ղ եք խաղող չմթերեք։ Ասել եմ մթերելու եմ, իմ խոսքը պահելու համար ես դա արեցի, պահեցի, 150 դրամ էլ մթերեցինք, դեկուս դրա կարիքը, դրա պահանջը չկար։ Բոլորդ ինչ անցյալ տարի հանձնել եք, նույն քանակը վերնում եք։ Ընդհանրապես պարոն Ծառուկյանի մտածակերպը ոչ թե եկամուտին նայելով, այլ մարդու չաչարանքին նայելով է։ Կանգնեցինք փաստի առաջ, քանի որ տեղ չունեինք մթերված խաղից առաջացած երիտասարդը տեղավորելու։ Մենք ստիպված եղանք ամբողջ տարածքով տեղադրել նոր պահամաններ։ Պարոն Ծառուկյանի հրահանգով կառուցեցինք նոր արտադրամասեր, որպեսզի կարողանանք տեղավորել մեր երիտասարդ սպիրտերը այդ արտադրամասերում։ Ոչ, այս տարածքով քանի հեկտար է, բոլոր գետնի տակը բայեցներ են, բոլորը լիքն են, ունյակը ինչքան որ դու շատ պաշար ունես, այնքան կգործանա ավելի հզոր է, որտեղ մեծ պաշարներ պետք է ունես, եւ պետք է ունես տարբեր տարիքի կոնյակներ։ Եթե չեմ սխալվում, 2013 թվականին էր, երբ Աղետալի կարկուտ եկավ եւ ամբողջ Արմավիրի մարզը մեծամասամբ տուժեց Արմավիրի մարզի գյուղերը։ Գարունը կարկուտներից այգիները վնասվեց, ու Ծառուկյանից մի օր կազմակերպի մարդկանց հետ հանդիպում։ Գոնե այս ձմեռը կարողանան իրանք դուրս գան, չեն կարող ապրել։ Գազը կանջատեն, լույսը կանջատեն, նա ինչո՞ւ պետք է ապրի։ Մենք այդ տարի կարծեմ 200-300 միլիոն դրամի պարարտանյութ, տեղանյութեր, շպալներ բաժանել են գյուղացիներին։ Ի վիճակի չեմ կարող, ի՞նչ անենք։ Հանդիպան ժամանակ ժողովուրդ ինչ եղել է, ինտովազները հաշվեք 0։ Իգին Արցյան, նայելով այդ վնասված գյուղերին, որ մենք իրենց օգնել ենք դա լրիվ ջնջի, դա թողեք դժվարացնել իմ վրա լինի։ Քանի որ դու գտել բոլոր դեղորյակի գումարը կարգ տարված գյուղերի, դա իմացեք չեք մեծ։ Ես խնդիրքը, ես բերել եմ։ Դուք մեծ ծրագրի եք իրականացրել նաև սահմանամերձ գոտում, ինչպիսի ծրագրեր են դրանք եղել։ Ինչ անհրաժեշտություն եղել է սահմանամերձ գոտիներում, միշտ էլ ասենք թե պարբերաբար ուշացենք դարձել, աջակցել ենք, օգնել ենք։ Ինչ անհրաժեշտություն եղել է, բոլորն էլ գիտեն, որ միայն դժվարը Ծառուկյանին տեղյակ պահելն է, հասցնելն է։ Եթե Ծառուկյան իմացա, ուրեմն կօգնի։ Այս տարի նույնպես Տավուշի մարզում էլի գնացի, այնտեղ համապատասխան ամբողջ ժողովուրդը ինչքան որ ուներ, ընդունում էին ասենք թե 100 դրամ, ես ասացի, որ ձեզնից ընդունում եմ 140 դրամ։ Եվ մի խաղագործել պարոն Ծառուկյան, կլնի որ 10 դրամ ավելացնես։ Շատ գներեք, մեզ ասում են միամիտ հղացեցի, կողպած գներեք, շատ գներեք։ Ուրեմն ես ժողովրդյանի ստրեմ եմ, ես գյուղը կտնվելով կրակոսնեի դա, 10 դրամ, ուրեմն ավելացնում ես։ Ես մարդ եմ։ Իմացա, որ ինքը չի լսել երևի, որ ես արդեն 100-ից 140 դրամ եմ ասել, միայն նրա համար, որոնք սահմանում են ապրում, թող դա իմ նվերը լինի իրենց բոլոր խաղագործներին։ Բա 10 դրամ ասի, այ միամիտ մարդ, ես 10 դրամ չէ, 40 դրամ։ Ասեց, ես դա գիտեմ, որ 40, ես ուզում եմ կլորացնենք, որ դառնա 150։ 150-ով հաշվում ենք։ Հաշվում ենք։ Հա, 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 հ
թող էլ իմ նվերը լինի այս կրակոցների տակ ապրում եք եւ սահմանն եք պահում եւ ժողովրդին եք կերակրում ամուր են զգում որ դուք այսօր այս սահմանի վրա կարողանում եք ապրել բայլ պահպանել Երևանի Արարատ կոնյակի Գինու օղու կոմբինատ այսօր էլ շարունակում է լեգենդար կոնյակի հաղթարշավը։ Բոլորովին վերջերս աշխարհին հայտնի նոյ ապրանքանիշը համալրվեց հայկական կոնյակագործության ամբողջ պատմության մեջ իր տեսակով նախադեպը չունեցող նոր գլուխ գործոցներով։ Նոյ 30 և նոյ 50 տարի հնեցմամբ կոնյակները, որոնց ինքնատիպ դիզայն ու շկեղ խուպերը աչք են շրացնում առաջին իսկ ակնթարթից։ Իրենց տեսքով ու որակով գերազանցում են նույնիսկ աշխարհում լավագույնը համարվող այլ բրենդների։ Կոմբինատի նոր գլուխ գործոցները Շուստովյան կոնյակագործության լավագույն ավանդույթների ու ժամանակակից ձեռքբերումների յուրօրինակ համադրություն են։ Գործողությունը պետք է շունչ տա մտքին, այլապես այն անպտուղ է։ Գագիկ Ծառուկյանի միտքն աստիճանաբար սկսում է զբաղեցնել ավելի նոր թռիչներ, որոնց հասնելու համար հարկավոր էր վստահ քայլերով առաջ գնալ։ Նայն եզակի լավատեսներից էր, ով համառորեն փորձեց զարկ տալ զբոսաշրջության ոլորտի առաջ խաղացմանն ու դեպի փոքրիկ Հայաստան բերել մեծ թվով օտար երկրացիների։ Առաջին ներդրումը գործին չուշացավ, ծաղկաձորի արդեն դարն ապրած հնամարս ճոպանուղու դահուկային ճանապարհների և հարակից տարածքի ամբողջական վերանորոգումը ոչ միայն մեծ աշխուժություն մտցրեց քաղաքում, այլև նպաստեց ձմեռային մարզաձևերի զարգացմանը։ Մինչև վերանորոգումը Սովետական Միության պատրաստած ճոպանուղին էր, 30-40 տարվա արդեն պատմություն ուներ, հնամաշ էր և նույնիսկ տեխնիկապես հնարավոր չէր շահագործել, ընդհանրապես չէր աշխատում, որտեղ նախինքը շատ վտանգավոր էր։ Առաջի տարում մենք կարողացանք կառուցել առաջի երկրորդ գիծը։ Եվ այն ժամանակ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ երեքով բացեցինք առաջի երկրորդ գիծը, հետագա տարիներին նաև մյուս գծերը։ Ճոպանուղու կառուցմանը զուգահեռ նաև կառուցվեցին դահուկային ճանապարհները։ Յուրաքանչյուր վաղ պրոբլեմատիկ հարց ներկայացնում ժամանակ ինքը այսքան պրոբլեմի մեջ լուսավոր կետով գտնում է չէ, որը գտնում ակտենք մի քանի րոպեում, դրա վրա կառուցվում շատ լավատեսությամբ։ Ինքը հաջողակ մարդ է, դա առաջնահերթ ադամիկում։ Մյուս գրավականն է, որ ինքը ամեն ինչ լուսավոր է տեսնում, լուսավոր է մտածում, լավատես է ու վաղվա օրվան հավատալով։ Մինչև ճոպանուղու գործարկումը բացարձակապես ոչ մի աշխուժություն չկար, շեշտակի ավելացավ զբոսաշրջության թիվը, բոլոր ինֆրաստրուկտուրաները, ինչի ժողովուրդը օգտվում է, դրանք կառուցեց Գագիկ Ծառուկյանը և կառուցեց իր անձնական գումարները ներդնելով, սկզբից մինչև էր, դա առելի մեծ աշխատանք էր։ We'll be right back.
Սահկաձոր, Դիլիջան, Ջերմուկ, շատ ենք լսում ու ասում, բայց տուրիզմը զարգանալու համար պետք է ինֆրաստրուկտուրա լինի, պետք է լինի հյուրանոցներ, պետք է լինի հանգստի վայրեր։ Չեմ ուզում ասեմ, ինչքանով ինքը օգուտ տվեց Սահկաձորի տուրիզմի զարգացմանը, բայց ներդրումները նայելով Սահկաձորի դուրս եկա, որ խրախուսում էր մյուսներին ներդնելու։ Ճոպանուղու շահագործմանը հաջորդեց եվրոպական չափանիշներին համապատասխանող մուլտիռեստ բարձրակարգ հյուրանոցային համալիրի կառուցումը, որն իշ շքեղությամբ և առաջարկող ծառայությունների որակով այդ տարիներին միակն ու առաջինն էր Ծաղկաձորում։ Կառուցեցինք մուլտիռեստ հաուսը, այդ ժամանակով Ծաղկաձորի միակ ժամանակակից հյուրանոցային համալիրն էր։ Ընդհանրապես այն ոլորտը, որտեղ որ Ծառուկյանը ներդրում էր կատարումը, ուրիշ մարդիկ են հավեսով ներդրում կատարում, վստահելով, հավատալով, որ եթե Ծառուկյանը քայլ արեց, մենք երևի գնանք։ Նայենք 2005 թվական, 2006 թվական Ծաղկաձորում ու այդ ժամանակ ներդնում անել, այդ հեռանկարը, թե ինչ է ինքը լինելու 10 տարի անց պարոն Ծառուկյանի հատկանիշներից ասած ոչ թե միայն հյուրանոցը, այլ ընդհանուր այդ կառուցվածքը, ընդհանուր ինքը որպես տուրիստական միջավայր։ Հատկանշական է, որ հյուրանոցի կառուցումը շնորհիվ Գագիկ Ծառուկյանի օրինակ դարձավ շատերի համար, ինչի հետևանքով Ծաղկաձորը վերածվեց զարգացած ենթակառուցվածքներով հագեցած զբոսաշրջային ակտիվ կենտրոնի։ Մինչդեռ քչերն էին հավատում, որ կարճ ժամանակում հնարավոր էր նման մեծ արդյունք արձանագրել։ Անհրաժեշտ էր, որ հյուրանոցներ լինեն, որ մարդիկ գան, մնան։ Հիմնականում զբաղվածությունը լինում է հունվարի 1-ից, մինչև հունվարի 10-ը, հունվարի 10-ից հետո շաբաթ կիրակիները, մինչև փետրվարի 20-ը եւ վերջ։ Եվ մեկ էլ գալիս է հունիս, հուլիս, օգոստոս։ Փաստորեն իրեն չի արտարացնում։ Իհարկե չի արտարացնում, որ արտարացնել երկրորդն էլ կառուցեի, երրորդն էլ կկառուցեի, ավելի ճոխ կկառուցեի։ 10 տարի անցել է իր կառուցվածքի բնության այդ ներդաշնակ լինելով հանդերձ, հյուրանոցային համալիր չկա Ծաղկաձորում։ Ինպես կան հարյուրավոր մարդիկ, որ լիարժեք գումար ունեն, ոչ թե այսօր պետք է տանի դրսում դնի, այլ երկրում դնի, այլ լիարժեք իր երկրում կդնի, ավելի ապահով, ավելի պաշտպանված։ Հիմնական պետք է կարողանա իր դրածը ինքը հանելու։ Պարզ է, մենք սիրում ենք մեր երկիրը, առանց հետին մտքի մտածելու, որ սա այսքան գումար դնում ես, սա հետ չի գալու, միայն անունի համար, քո երկրի համար, որ մարդիկ կան տեսնեն, քո երկրում էլ կա կարուսը։ Որնակ իմ ասենք մենք կառուցել ենք համալիր իմ գործընկերների հետ։ Հարավոր։ Այո, որ այսօր ոչ մի տեղ այդ բանը չես կարող տեսնել, չկա, աշխարհում չկա։ Մեր երկիրը մենք պետք է կառուցենք ու շենացնենք։ Տնտեսության զարգացման ճանապարհին կարևոր համարելով օտար երկրյա ներդրումների անհրաժեշտությունը, Գագիկ Ծառուկյանը գործի դրած մեծ ջանքերի միջոցով փորձում է շատերի համար դառնալ լավագույն գործընկեր ու դեպի Հայաստան բերել արտերկրում լուրջ հաջողությունների ասած գործարարներին։ Դրված հստակ ու համոզիչ երաշխիքների շնորհիվ էր, որ անգլիացի գործարարներն ի դեմ նրա, տեսնելով վստահելի մարդու և ընկերոջ, որոշեցին համատեղ ներդրումներով կյանքի կոչել
հարավոն հանգստի և ժամանցի համալիրի, ինչպես նաև մուլտիգրանտ հյուրանոցի կառուցման նախագիծը։ Պարունցակեմ եմ դիվիզիոնի, կամ չեն կանոն, կամ ամենալավն են կանոն, ինչ անոնք թե լավն են, կամ մի արան, միջին չի սիրում, դա ծառուկյան դիվիզիոն, միջին ոչ մի չի սիրում։ Մեր բոլոր տեսակի բիզնեսները, կարակ հետ գնանք, կանք, այդ պահին դրանից լավ չպետք է հաղթանք։ Ոչ թե նախադեպը չունեցող Հայաստանի համար, ինքը որպես կառույց SNG-ից էլ է դուրս եկել, Եվրոպայից էլ է դուրս եկել, պետք է ունենայի դու քո լավատեսությունը, որ հավատաս, որ դու անում ես քո հայրենիքի համար, դու անում ես գեղեցկացնելու համար, 100% դա է ավելի շատ, քան թե ինչ որ ուրեմն ըստել հաշվարկանել, թե ոնց է ինչը։ Ես վերջերս նախաձեռնվեց մի աննախադեպ Քայլ պարոն Զարուկյանի կողմից տեղադրվեց վերջին սերնդի լույսային, ձայնային էֆեկտները։ Ես չգիտեմ ինչքանով իմաստ ուներ այդ հաշվարկային առումով դա անել, բայց դա արվեց մտածելով, թե դա ինչ էֆեկտ է ունենալու, արդեն սա դարել է համերգային սրահ։ Ձարգո հյուր ունենք, ինձ հարց տվեց, ասեց, սա որ մի խումբն արել, ու անուներ տվեց իտալական հայտնի դիզայներական խմբի, պարոն Ծառուկյանը կողքից կանաց էր, ես ժպտալով նայեցի իրան։ Բացատրում եմ իմ հյուրին, որ ձեր կողքը կանգնած այս ամեն ինչի մի տվողը, ամեն ինչին հետևողը և ստեղծագործողը, բոլորը իր միտքն է, բոլորը։ Եվ իրանց համար է հետո շատ անակնկալ ալինում, երևի տենց չհավատալով է գնում են իրանց թվումա, թե չէ։ Հայտնի բուրգերն ու մուլտիգրանտ հյուրանոցային համալիրը, Գագիկ Ծառուկյանը սկսեց կառուցել տնտեսական սուր ճգնաժամի պայմաններում։ Ոչ միայն ներդրողներ չկային, այլև մարդիկ իրենց գումարներն էին Հայաստանից դուրս անում։ Գագիկ Ծառուկյանն իր առջև խնդիր էր դրել անձնական օրինակով ցույց տալ, որ անգամ այդպիսի դժվարին պայմաններում է հնարավոր օտարի երկրա ներդրողներ բերել Հայաստան ու ստեղծել նոր աշխատատեղեր։ Ֆինանսական առաջին խոշոր ներդրումը հենց նա կատարեց, քանզի եթե դու ինքդ չես կիսում ռիսկը, օտարին համոզել միանշանակ չես կարող։ Արտասահմանյան ներդրող կողմը անձամբ պարոն Ծառուկյանին հավատալով եկան այդ ներդրումներին, երբ որ բիզնես ծրագիր է քննարկվում, նրանք ասին մենք պետք չէ բիզնես ծրագիր նայել, մենք ճանապարհ անցնում ենք միստր Գագիկի հետ։ Պարոն Ծառուկյանը, որ մեկ է բան սկսվի նոր բան, որ մարդ ինքը զգում է, որ հավատի բանք, ասում է, դու լավ սկսես փող մի դիր, ես կդնեմ, կտեսնես, որ ճիշտ են, որ կմասնակցես։ Գործընկերա, չես կարող ասել, ասում ես, լավ, ես էլ իմ կողմից եմ դնում, ես էլ իմ կողմից եմ անում, արդյոք դու չես կարող նեղացնել, որտեղ քո երկրում ես դու դնում։ Նրանք փաստորեն ձեր անձի նկատմամբ ունեցած վստահությունից դրդված են։ Ուրիշ կերպ ո՞նց կարող։
stays in my mind more than anything else is the first time I met Mr. Sarukyan. Առաջին ինչ հիշում եմ, այն է թե ինչպես ծանոթացա պարոն Սարուկյանին։ Ես չէի պատկերացնում, որ նա այդքան ամրակազմ է եւ ուժեղ։ Նա համարյա փոխեց ինձ ձեռքը առաջին ձեռքսեղման ժամանակ։ Եվ դրանից հետո նա մի շատ կարևոր հարց տվեց ինձ։ Եվ ես դա երբեք չեմ ուտում։ Ինչ կարծիք ունեք այս ամենի մասին։ Իմանալով կովկասյան մենտալիտետը, իմ փորձից ելնելով գիտեի, որ պետք է ասեմ ճշմարտությունը, եւ ես ասացի։ Ինձ դուր չեկավ։ Դիրեց 3 վայրկյան ծանրություն, եւ ես նյարդայինացած էի։ I was a little bit nervous. Հետո բրոնսկով խփեց սեղանին եւ ասաց. Նա ճիշտ է։ Let's do something. Եկեք մի հրաշալի բան անենք միասին։ Բայց այդ 3 վայրկյան նամենը երկար է կյանքում։2013 թվականին, երբ որ հյուրանոցային համալիրը բացվեց, բոլորը սկսեցին խոսել, որովհետև տարածաշրջանում միակն էր։ Այս հյուրանոցային համալիրը կառուցվել էր այնպես, դեռ չմտածելով, որ իրեն պիտի տան 5+, բայց այդ բոլոր կրիտերիաները կային։ Դուբայի Բուրջ Ալ-Արաբից ավելի գեղեցիկ, ավելի հարմարավետ, այնտեղ եթե ասենք, թե համարը գալիս է $2000, մեր մոտ այդ համարը գալիս է $200։ Կառուցման ժամանակից մուլտիգրանդ հոթել հյուրանոցի էլի պարոն Ծառուկյանի կողմից հանձնարարություն էր տրված սարքել վերջին ճիչով եւ դա ասեմ ձեզ մենակ դիզայնը չի որ հասարակ հաճախորդի աչքի ներելում է եւ միակ հյուրանոցներից մեկն է որը որ արված է այդ ամեն ինչը բարձրագույն մակարդակով եւ համապատասխանում է համաշխարհային ցանցերի լավագույն հյուրանոցների մեջ ինքը տեղակված է Մուլտիգրուպ կոնցերնը լայնելով բիզնեսում գրանցած հաջողությունները, տարեց տարի ավելի մեծ թվով ձեռնարկություններ ներառեց իր կազմում։ Գագիկ Ծառուկյանի ջանքերով վերջին տարիներին Հայաստանում տարածաշրջանի մասշտաբով պաշտոնական ամենախոշոր ներկայացություններն ունեցան մեքենաշինության ոլորտի այնպիսի հսկաներ, ինչպիսիք են կորեական Hyundai, ռուսական Lada, GAZ, գերմանական Opel, BMW, Mini եւ Rolls-Royce աշխարհահռչակ ապրանքանիշերը։ Եվ մինի մոդելային շարքը Հայաստանյան շուկայում սկսել է ներկայացնել Hero Motors ընկերությունը դեռ 1998 թվականից։ 2015-ին, սակայն, երբ ընկերության սեփականատեր դարձան Multigroup կոնցեռն ու Արաբական Միացյալ Էմիրություններում հայտնի Princess Group ընկերությունը, BMW-ի կենսագրությունը Հայաստանում զարգացման նոր փուլ մտավ։ Princess Group-ը մեր երկրում ներդրումներ կատարելիս հաշվի առել Գագիկ Ծառուկյանի հեղինակությունն ու նրա հանդեպ ունեցած անձնական վստահությունը։
աջակցել փոքր ու միջին բիզնեսին, ստեղծել աշխատելու եւ զարգանալու նպաստավոր պայմաններ։ Սա Multigroup կոնցերնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանի համար առաջնահերթ խնդիր է։ Պատահական չէ, որ վարձավճարների կտրուկ թանկացման պատճառով անելանելի վիճակում հայտնված հրազդան տոնավաճարի 500-ից ավելի առևտրականներին նա էր, որ արձագանքեց։ Սկսվեց հրազդան տոնավաճարի թանկացումներից, որ ժողովրդի վիճակի չէին գումար ավել վճարելու, քանի որ իրանք իրանց հացի փողը չէին կարում դեղ աշխատել։ Հասարակ բան, այստեղի կանգնողը երկու հատ տղա երեխա ուներ, չկարեցավ, թողեց գնաց, Ռուսաստան գնաց, այդ երկու տղեն վաղը միսօրը մեր բանակի զինվորն էր լինելու։ Նայեք, բոլորը փակվել է, լավորից չեմ փակվել։ Մեզ ոչ մեկը ընդառաջող չկար այդ պահին։ Տենց լարված ժողովուրդը ասեցին, ում դիմենք այդ պահին, ինչ որ մեկը հուշեց, թե կին էր, տղամարդը չեմ կարող այդ պահին հիշել, հիմա ասես գնանք պարոն Ծառուկյանին դիմենք, ուրիշ ոչ մեկը այս պահին մեզ չի կարող օգնել։ Ուտենց շարժվեցինք, եկանք Կևյան մոստով, տենց դեպի Multigroup-ի կոնցերնը, որտեղ այդ կոնյակի գործարանի մոտն էր։ Կարծեմ ուրբաթ օր էր։ Ինչպես ներքև դրան 200 մարդ, այս փողոցի կեսը փակված, դեպի քաղաքապետարան, այս լիք ժողովուրդ, ինձ թվաց կամ դեպքը, կամ ինչ-որ բան բողոքում են։ Շատ վրդովված էր, թե ինչա պատահել, բա։ Բայց բանն է, ժողովուրդը եկերն ցենս բանն ուզում։ Իմ պատասխանը դա ժամանակը չկա։ Ամեն ինչ այլ ենք մնում մեր տոնավաճառ կազմակերպելը։ Մեզ հետ ինձ հետաքրքիր չի։ Ժողովուրդը բոլորն էլ ասացին, մենք ստեղից ստեղ չենք եթա, մինչև վեր հարցի պատասխան չտակ։ Պարոն Ծառուկյանին դուք ասեք, որ ժողովուրդն է ուզում ձեզ տեսնի։ Զանգեցին մը պարոն Ծառուկյան, ցենց հավաքվել են 200 հոգու չափ մարդ, մարդեն ինձ են ասում թող գնա ստեղից ու ասես, բայց այդ մարդկանց հույսը ես են։ Ասում հա իրականում իրանք ասում են, մենք Ծառուկյանն ենք հավատում, ուրիշ ոչ մեկի բան, հույսը քո հետ են կապում նրանք։ Ասես դե չմերժես ոչ մեկի։ Ասա կարծեմ վաղը ժամը 12-ին թող գան ու հանդիպենք։ Ուտենց էլ եղավ, ժողովուրդ եկավ Պարոն Ծառուկյանի հետ հանդիպման, ճիշտն ասած այդ օրը ինքը չինացիների հետ լուրջ պայմաններ ուներ կապելու բան, ուտենց էլ ասում են, որ կարողա չգա, մի քիչ ուշ գա, բայց Պարոն Ծառուկյանը էդ էլ մեզ հույս տվեց, որ գիտեք ինչ կա, 100-ը չինացի լերնի, մեկը ես գալու եմ ձեր հետ հանդիպման։ Գնացի հանդիպելու, ինչ է եղել, ժողովուրդ ջան, ասեք տեսնեմ, բա պարոն Ծառուկյան, հարկերը բարձրացնում են, մենք պարտքերի տակ, տոկոսի տակ, չենք ուզում մեր հայրենի քեզ գնանք, մեզ պետք է օգնես, տեղ տուր, այդ գումարը մենք քեզ վճարենք։ Ասի ժողովուրդ ջան, այդ գործով ես չեմ զբաղվում, որտեղ որ դուք աշխատում եք, դիմեք, ասեք, եթե դուք մեր ուզածով չանեք կամ մեր մասին չմտածեք, մեզ մի քիչ հնարավորություն չտաք, մենք գնալու ենք այնտեղ։ Գնացելին ասեն, եթե ուզում եք գնացեք, մերը սա է։ Որ գնացինք, ասացինք արդեն պարոն Ծառուկյան, որ պարոն Ծառուկյան մեզ չընդունեցին, ինքն էլ ահա որ ցենց ազդվեց, ոնց չընդունեցին նորից ձեզ, չլսեցին ձեզ, ասինք չէ։ Մանալով այսօր ժողովրդի վիճակը, առավել ևս ձեր վիճակը պատրաստ եմ դրամադրելու։ Առանց որևէ գումարի։ Ես ինձ ցույց եմ տա, եթե մարդ օրեկան 5000 10000 դրամ ա վաստակում, որ իրանից 5000 դրամ մենք վերցնենք։ Երբ որ դուք աշխատեք, դա կլինի մի տարի, երկու տարի, երեք տարի։ Ձեր ընտանիքը բայց ոչ մի բան կլինի, ես չի մնա։ Ժողովրդի դեմքին ժպիտ երևաց պարոն Ծառուկյանի ամեն մի խոսքից, ամեն մի բառից։ Պարոն Ծառուկյան, ես մենք Հայաստանում ենք։ Չեմ անում, բա որտեղ։ Չինաստանի նման սարքեցինք, ուսի մարդիկ չէին էլ հավատը, որ 100 օրում ունենանք արինջ մոր, արինջ մոր են էլ 1000 տաղավար։ Որ ու գիշեր տուն չենք էթում, հավատացեք ընենց էր, որ ընկերներով գիշերվա 2-3-ին զանգում ենք իրար, ասում ենք
Ախր չես կարում քնես, ասում են չէ, ոնց քնենք, ես կամ բանա մեր ուսերին։ Մոտ 3 ամիս ընթացող լայնամաս տաքշինարարություն ու Երևան Սևան Մայրոյի ծննամասում բացվում է Հայաստանում ամենախոշոր առնչմոլ մեծածախ առևտրի կենտրոնը, որտեղ ստեղծվում են քաղաքակիրթ առևտուր կազմակերպելու բոլոր պայմանները։ Իսկ որ ամենակարևորն է, Գագիկ Ծառուկյանը տարածքն աշխատակիցներին հատկացնում է անվճար, հայտարարելով, որ 3 տարի շարունակ նրանք տաղավարների գումար չեն վճարել։ Ես ժողովուրդ ջան, տրամադրում եմ ձեզ, խնդրեմ։ Առաջի տարին ինձ գումար պետք չի վերցնել, ես ձեզ ձրի եմ տալի, որ դու կարողանաք ոտքի կանգնել։ Դե շատ ոգևորված, ուրախացած սկսեցին աշխատել, բայց եթե կարում եմ ասել, թե ինձ կարող ընտանիքին տես, մարդիկ իրենց երջանիկ են, ասի 2 տարի վարձ չեք տալիս։ Ավելի ոգևորվեցին, ասեց ուրեմն 15, 16, 17 թվերը, դու ոչ մի վարձ չեք տալ, դու կարողացեք ամրապնդվեք, հզորացեք, ձեր վարկերը փակեք, ձեր ընտանիքները լավ նայեք, մինչև գումար հետ գցեք, նոր 17 թվականից արդեն վարձերը կվճարեք։ Կեսը շոգի մեջ էին, ոչ ոք չի տեսել, չի լսել, որ 3 տարի աշխատես ու գումար չվճարես, դու աշխատես, դու քո ընտանիքը պահես։ Այն որ վարձ չկա, բիզնես ունեն, իրենց տունը լավ պահում են, մեքենաներ են առնում, ռեմոնտներ են անում, ծագին մարդկա վարկերն է տանում տալի։ Գումարը հավաքվում է, դնում են գործ մեջ, օրինակ ես տանից վրա շինարարություն եմ անում, ասում եմ ես ամիս այսքան չեմ տվել, ես մի լավ բան անեմ իմ տան համար, իհարկե։ Փոքր միջին բիզնես եմ, ասա երանելի պայման է, այդ վարձավճարը, դա շատ մեծ հարց է։ Ամեն օր պարոն Ծառուկյանը առիջ մոլում է, մեթակրթվում է ժողովրդով, օգտում է ժողովրդին։ Եվ որ չի գալի, արդեն համենք են կարդում իրան համեր ժողովրդը։ Շատ գոհ են, կարիս ես։ Եմի դուք եք հանդիտել, թե դուք եք։ Ինքը։ Ոչ մի խնդիր, գողով չկա։ Ոչ մի գողով, ոչ Լսում ենք կողքից ու պատմեմ, որ այդ մարդիկ հպարտանում են Ծառուկյանի հարցերին լավ լավ բաներ ասում են, այդ իրարացի պատասխանն է ոնց, որ էլի։ Կարճ ժամանակ անց հազարից ավելի ձեռներեսների խնդրանքով Արինջ մոլի հարևանությամբ կառուցվում է ևս մեկ բազմապրոֆիլ առևտրի կենտրոն։ Պատճառը Արինջ մոլի հաջող գործունեությունն ու աշխատակիցների համար ստեղծված արտոնյալ պայմաններն էին։ Հաշվի առնելով, որ փոքր ու միջին բիզնեսը տնտեսության շարժիչ ուժն է, Գագիկ Ծառուկյանը նորակառույց կենտրոնի աշխատակիցներին ևս ազատեց տաղավարների վարձավճարից, հորդորելով տնտեսված գումարն ուղղել բիզնեսի լայնմանը։ Ամեն տաղավարը ունի ամենակիչ 2 աշխատող, ու այդ ձև կարելա գումարել, ասենք հազարավոր ընտանիքների, ոչ թե 100-500, այլ հազարավոր ընտանիքների, պարոն Ծառուկյանը օգնել է, որ այսօր այդ մարդիկ կարողանում են աշխատել։ Ամեն օր հարյուրավոր զանգեր ենք ստանում տնօրինություն, որ խնդրում ենք մեզ էլ օգնեք, ոսկու շուկայի հետ կապված, հնդեր պտուղ բանջարեղենի հետ կապված, զարճաստի բազարից են ազանգում, շինանյութի գնումը բազարից են ազանգում։ Պարոն Ծառուկյանը դա ոչ սպասելիք ունի տոնավաճառից, ոչ բան, ընդուղակի ժողովրդի համար ամեն ինչ անում է, որ լավ լինի։ Ես տերմինալը փակել եմ, այդ մարդիկ, որ գործազրկել են Հայաստանից չգնան, տերմինալը փակել եմ, տվել եմ իրենց։ Այսօր արդեն Արինջ մոլում ավելի քան 2000 տաղավար է գործում, ուղիղ 2000 ընտանիք կարողանում է հանգիստ խղճով աշխատել, որ ամենակարևորն է, իր վաղվա օրը տեսնել միմիայն հայրենիքում։
ճանաչվում է իր աշխատանքով, հանուն հայրենիքի կատարած գործերով։ Երբեք կանգչառնելով ձեռքբերումների վրա, Գագիկ Ծառուկյանն իր միջոցներն ուղում է նոր ոլորտների առաջխանացման, ձեռնարկած յուրաքանչյուր գործ ավարտին հասցնելով բացառիկաջողությամբ։ Բոլորովին վերջերս նրա նախաձեռնությամբ Երևանի կենտրոնում ժողովրդման հանձնվեց մուլտի վելնես սպորտային և ժամացային համարի։ $40 միլիոն ներդրում, 200 նոր աշխատատեղ, մոտ 10,000 քառակուսի մետր զբաղեցնող շքեղ ու գեր ժամանակակից կառույց, համաշխարհային ճանաչում ունեցող ապրանքանիշների ամենավերջին սերնդի սարքավորումներով, բարձր որակավորում ունեցող մասնագետների մշակված հատուկ ծրագրերով ու առաջարկվող ծառայություններով եզակի է ամբողջ տարածաշրջանում։ Ծառուկյանի հիմնադրած մուլտիգրուպ կոնցերն այսօր ոլորտի անմրցելի առաջատարներից է, որը կառավարում է 40-ից ավելի ընկերություն, ինչպես Հայաստանում, այնպես էլ նրա սահմաններից դուրս՝ Ռուսաստանի Դաշնություն, Բուլղարիա, Լատվիա, Բելարուս։ Հիմնադրումից ի վեր կոնցերնի կանադրական կապիտալը 50,000 դրամից աճել է մոտ 138 անգամ և այժմ կազմում է 6,888,000,000 դրամ։ Կոնցերնի կողմից կառավարվող ընկերությունների աշխատակիցների ընդհանուր քանակը գերազանցում է 25,000-ը։ Հայաստանի Հանրապետության խոշոր հարգատուների ցանկում մուլտիգրուպը վերջին տարիներին իր հաստատուն տեղն ունի առաջին տասնյակում։
Աշխատել նշանակում է ապրել, ապրել ստեղծելով ու արարելով, կառուցելով ու շենացնելով, տալով ու փոխարենը ոչինչ չակնդրելով, խոստանալով ու իրականացնելով, ապրել սիրելով ու դիմացնել երջանկացնելով։ Գագիկ Ծառուկյանը սիրում է իր ժողովրդին և այդ սերը ապացուցում է ամենօրյա անդադար աշխատանքի միջոցով։ Աշխատանք, որից իրեն սպրվել են աշխարհում մեկը, տվել իրենց պտուղները, աշխատանք, որի ճանապարհները տանում են անմահություն։